Awesome. Asta le sună. Vardan, ես քեզ չեմ խփել. Այսինքն ես քեզ չեմ խփել. Մտածում եմ, որ տանը կլինի։ Չէ, տանը չի։ Ես էլ հենց նոր եմ մտել, Ինգա ջան։ Ուզում եմ միած սուրշ խմեմ։ Խմես ինձ հետ։ Հա, կարելի։ Դե ներս անցի, ես հիմա կբերեմ։ Անցի ներս։ Ուրա գնացել է աղջիկը։ Ջան։ Ես էլ ուզում եի աննային զանգեի։ Բայց վախենում եմ հանկարծ չխանգարեմ աննայից։ Իրա գործնել այնպիսին, որ ամեն վարքյան կարողա զբաղված լինել։ Անընդհատ ուզում եմ խոսեմ հետը, իմանամ ոնց է, ինչ է անում։ Գիտեմ, պատկերացնում եմ։ Երբ ես խոսել աննայի հետ։ Երեկ, այսօր։ Այսօր։ Հա, գործ ունեի հետը։ Ես գնամ երևի։ Բայց սուրճը չխմեցիր։ Ոչինչ, ուշանում եմ, հանդիպում ունեմ, մտածում եմ Աննայի հետ կգնամ։ Վարդանի իրերը սենյակում չեն, աստված եմ, ինչ-որ բան ա եղել, Ինգանել էր տարօրինակ, եթե ինչ-որ բան ա եղել, ինչի ինչ չի ասել, բայց ինչ պետք ա եղած լինի, էն էլ հիմա երբ որ Աննան հղի է. Ինգան գիտի, որ Աննան աշխատում է, ինչ էր տուն եկել, ուրեմն փնտրել է Աննային, զանգել է, չի գտել ու եկել է, աստված իմ սիրտս հիմա կկանգնի, ինչ ա եղել։ Ես քեզ չեմ խափել, ինձ թվում էր, որ ես հղի եմ։ Թվում էր։ Հա, Վարդան, որտև ես ստուգել էի ու… Թվում էր, հա, ուրեմը թվում էր քեզ իրա, գիտես ես քեզ ինչ եմ անել… Թող ինձ, Վարդան, թող ինձ… Իրա լսի քեզ ինչ եմ ասում, մեկը միշտ մոռացի ինձ, ունեն ցարը, որ իմ ճանապարհին կյանքում չհանդիպես ու քո դեմքը չտենամ։ Հասկացար իրա։ Վարդան, սպասի, Վարդան, ես իրոք վստահ պիտի փոխեմ։
Աննա։ Հա, մամ ջան։ Ես տանն եմ, դու ուշ ես գալու։ Չէ, մամ, կգամ շուտ։ Լավ, բալես։ Դու լավ ես։ Հա, մամ, լավ եմ։ Աննա, հաստատ լավ ես։ Հա։ Մամ։ Աննա, բալես, ինգաներ եկել։ Գիտեմ։ Աննա։ Ասա, մամ։ Լավ ես դու։ Մամ ջան, ասացի, որ լավ եմ, ամեն ինչ կարգին է։ Լավ, լավ, Աննա ջան, լավ, լավ բալես։ Հանգիստ էր երևում, բայց Վարդանը ինչ պետք է իր տաներ տանուց, միայն մի դեպքում, եթե չէ, հնարավոր չի։ Աննա բալես, ես չեմ գնա Սուսանես տուն, երեկոյան շուտ եկեք, միասին ճաշենք, լավ։ Աննա ջան, բալես, ես քեզ ու Վարդանին կսպասեմ, որ միասին ճաշենք։ Լավ, մամ։ Կգաք, չէ։ Ես մի քիչ հետո տուն կգամ։ Ինչ է եղել, ինչ է կատարվում։